իհարկե դա սուբյեկտիվ է եւ օբյեկտիվ պատկերը մենք կտեսնենք քվեարկության արդյունքները, հարաբերություն կուսակցությունը Հայաստանի ինքնիշխանության պաշտպանության համար է պայքարում։ Ահա, քանի կուսակցություն է դες ասում։ Այն պայմանագրերը, որոնք մենք ունենք ՀԱՊԿ-ի եւ Ռուսաստանի հետ, ռազմաքաղաքական, պետք է չշարունակել։ Իսկ ռուսական զենքը ինչու են փոխարինելու։ Լավ զենքով են փոխարինելու։ Որտեղից եկող։ Այդ թվում նաև Միացյալ Նահանգներից մենք պետք է պահպանենք մեր շահը, այնպես ինչպես Ռուսաստանն է հիմա պաշտպանում իր շահը։ Ինչ է կարծում Ռուսաստանի հետախուզական հնարավորություններով հայրենասերական եւ գործակալական։ Գիտեր պատերազմի սկսվելու մասին թե ոչ։ Գիտեր։ Իրենք ուզում են գալ իշխանության, գնալ Պուտինի հետ խոսել, տեսնել Պուտինը ինչ առաջարկում, հետո որոշեն ինչ անեն։ 7 ամիսը այսպեսի գործողությունների գործընթացների համար բավականին քիչ է, միշտ ապեկ։ Այսինքն հնարավոր է վերադարձնել, պարոն Զուլենյան, դուք եք այդպես կարծում։ Պետք է մշտապես երախտապարտ լինել այն զինվորներին, ովքեր որ բռնուցքներով պահպանում են մեր սահմանները։